2025 թվականի նոյեմբերին 2024 թվականի նոյեմբերի համեմատ սննդամթերքի գինը աճել է 3,8%-ով։ Հոկտեմբերի համեմատ նոյեմբերի գնաճը կազմել է 1,3%։ Այս տարվա նոյեմբերին նախորդ տարվա նոյեմբերի համեմատ հաճարի գինը աճել է 2,7%-ով։ Հացինը 3%-ով, ալյուրինը 4,8%-ով, հնդկացորենինը 7,9%-ով, մակարոնեղենինը 8,8%-ով, բոլորինը 9,2%-ով։ Թռչնամասի գինը 2025 թվականի նոյեմբերին 2024 թվականի նոյեմբերի համեմատ աճել է 1,8%-ով։ Տավարի խոզի գառան մսի գինը 4,2, 9,9 և 13,5%-ով։ Ըստ տնտեսագետների Հայաստանում, մասնավորապես Երևանում սննդամթերքի գինը ավելի թանկ է, քան Մոսկվայում, Միսկում, ԵԱՏՄ այլ երկրներում, Վրաստանում, կարելի ասել նույնիսկ տարածաշրջանում։ Ընդհանուր առմամբ սննդամթերքի գնաճը այս տարվա 11 ամիսների հաշվարկով կազմում է մոտ 5,2%։ Սա մտահոգիչ է այն տեսանկյունից, որովհետև այս տարվա ընթացքում մենք նպաստների, օրինակ թոշակների ավելացում չենք ունեցել, եւ այս մարդկանց թոշակը անցած տարվա կարող էին նրանք ավելի շատ ապրանքներ գնել այդ թոշակով, քան այս տարվա այդ նույն թոշակով, այսինքն իրենց մոտ կենսամակարդակի էական վատթարացում է գրանցվել։ Կայքի տվյալներով մեր տարածաշրջանում ամենաթանկը հենց Երևան քաղաքն է, նույնիսկ պահ կար 2022 թվականի կեշտերից մինչև 23 թվականի մեջտեղը, երբ որ ըստ նույնբեյո հարթակի տվյալների Երևանում ավելի թանկ էր ապրել, քան նույնիսկ Մոսկվայում։ Այս պահին, եթե Մոսկվան հանենք, մեր տարածաշրջանում ամենաթանկ պետությունը հենց Երևանն է, եւ դա իրականում հասարակ քաղաքացիները զգում են, որովհետև պետության կողմից ներկայացված ցուցանիշները, ներկայացման միջին աշխատավարձի ցուցանիշը, իրականությունը չի ցույց տալիս այնքանով, որտեղ միջին աշխատավարձը ու միջին մարդու աշխատավարձը տարբեր բաներ են։ Հայաստանի գնաճի մակարդակը սահմանում եւ փորձում է կարգավորել Կենտրոնական բանկը։ Եվ այս տարվա համար նա նախանշել է 3%-անոց գնաճ, գումարացանած 1%։ Գնաճը հաշվարկում է 425 ապրանքների միջին գների հաշվարկով։ Անշուշտ մեր քաղաքացիները այդ 425 ապրանքները չեն ձեռք բերում իրենց առօրյայում կամ մեկ ամսվա ընթացքում, հիմնականում ձեռք են բերում առաջին անհրաժեշտության ապրանքներ, իսկ առաջին անհրաժեշտության ապրանքների շարքում է սննդամթերքը, մասնավորապես կատնամթերքը, մսամթերքը, ալյուրը, ձեթը եւ այլն։ Եվ այս ապրանքների գնաճը մարդկանց վրա բավականին մեծ ազդեցություն է թողնում, հատկապես Հայաստանի պարագայում, որտեղ ամեն 4-րդ մարդը աղքատ է եւ իր եկամտի զգալի մասը հատկացվում է սննդամթերք ձեռք բերելու համար, եւ ցանկացած փոքր գնաճ սննդամթերքի շուկայում մարդկանց վրա մեծ ազդեցություն է թողնում։ Տարբեր հանրության խավերը գնաճը տարբեր ձև են զգում, այսինքն եթե նայենք ցածր եկամուտ ունեցող, միջին եկամուտ ունեցող եւ բարձր եկամուտ ունեցող խավերի մոտ, ապա օֆիցիալ գնաճը ագրեգացված ամենաշատը համապատասխանում է բարձր եկամուտ ունեցող խավերի իրական զգացողությանը, որովհետեւ օրինակի համար ցածր եկամուտ ունեցող խավը ավելի շատ ինձ գումարը ծախսում է սննդամթերքի վրա, այսինքն 60%-ը, իսկ սննդամթերքի գները ժամանակի ընթացքում ավելի շատ են աճում, քան բազիսային գնաճը, այսինքն 2-3 անգամ տարվա ընթացքում կարող է 10 եւ 15% սննդամթերքի գները անանանք, հատկապես հացահատիկի գները, որոնք զգալիության աշճան ավելի բարձր է ցածր եկամուտներ ունեցող խավի մոտ։ Մեր գնաճը պայմանավորված սննդամթերքի շուկայում բարձր պահանջարկով, այսինքն սա մի գործոն, որ ազդում է գնաճի վրա, մյուս գործոնը տեղական արտադրության հետ կապված խնդիրներ ունենք, մասնապես գյուղատնտեսության ոլորտը անընդհատ խնդիրներ է ունենում, հատկապես անասնապահության ոլորտը, բուսաբուծության առանձին ճյուղեր եւս բավականին այսպես մտահոգիչ ցուցանիշներ են գրանցում, եւ սա իր ազդեցությունն է թողնում Հայաստանում արտադրվող ապրանքների գների վրա։ Դրանից զատ նաեւ թանկացել են ներկրվող ապրանքները։ Այս դեպքում պայմանավորված է տրանսպորտային ծախսերի բարձրացմամբ։ Օրինակ զգալի թանկացել է նույն օրինակ նարինջը, բանանը եւ այլն, այս գործոն հիմնական տրանսպորտային ծախսերով է պայմանավորված։
բարելիքը, բեռնափոխադրումը, ամբողջ ծառայության ոլորտն է թանկացել, տրանսպորտային ծառայությունը, լոգիստիկայի ոլորտն է թանկացել։ Սա իր ազդեցությունն է թողնում գների վրա։ Եվ սննդամթերքի գները այս պահին բավականին բարձր են, նորից կրկնեմ, մոտ 5% ավելի բարձր կամ անցած տարվա համեմատ, եւ սա իր ազդեցությունն է թողնում մարդկանց կենսամակարդակի վրա։ 2025 թվականի նոյեմբերին 2024 թվականի նոյեմբերի համեմատ միայն թթվասերը 8.6%-ով ավելի թանկ է։ Ամանորյա եռուզեռի ֆոնին գուցե շատերը չնկատեն այս կամ այն ապրանքի ավելացված գինը, բայց երբ որ ավարտվի ամանորյա սեղանի համար նախատեսված գումարը, արդեն տեսանելի կդառնա, որ նույն գումարով այս տարի ավելի քիչ ապրանք են գնել, քան անցյալ տարի։ Տարեվերջին մենք ավանդաբար ունենում ենք որոշակի գնաճ, հատկապես այսպես նախատոնական առևտրով պայմանավորված, քանի որ տոնական օրերի համար մենք մի քանի անգամ ավել գնում ենք կատարում։ Օրինակ, երբ որ տոների օրերը 10 օր էր տևում, այդ ժամանակ մոտավորապես մենք 1.5 ամսվա առևտուր ենք անում։ Հիմա մի քիչ ավելի քիչ, մի 10-15 օրվա առևտուր ենք անում, որը անշուշտ որոշակի գնաճ է ստեղծում շուկայում։ Սննդամթերքի գները ժամանակի ընթացքում ավելի շատ են աճում, քան բազիսային գնաճը, այսինքն 2-3 անգամ տարվա ընթացքում կարող է 10 եւ 15% սննդամթերքի գներ անել, հատկապես հացահատիկի գները, որոնք զգալիության աշան ավելի բարձր է ցածր եկամուտներ ունեցող խավի սննդամթերքի մեջ օրինակի համար կաթնամթերքը բավականին աճ արձանագրեց վերջին շրջանում 550-ից բարձրանալով մինչև 750 դրամ մեծ թվասերի համար։ Այս պարագայում իհարկե այսպես ասած զգացողությունը ավելի բարձր է ցածր եկամուտներ ունեցող խավի մեջ, ինչպես նաև միջին եկամուտներ, որտեղ միջին եկամուտների մոտ ճիշտ է, ասենք 30%-ն է իրենց եկամուտի ծախսում սննդամթերքի վրա, բայց մոտավորապես 20%-ն էլ ծախսում են տրանսպորտային ծախսերի վրա, մեքենապայելու, որոնց ծախսն էլ վերջին շրջանում բավականին արժ է արձանագրել։ Հայաստանը բարենային ինքնաբավության տեսանկյունից ԵԱՏՄ երկրներում ամենացածր դիրքում, այսինքն եթե ԵԱՏՄ անդամ երկրները կարողանում են բավարարել իրենց արտադրության ներքին պահանջարկի օրինակ 60%-ը, 70%-ը, Հայաստանը ընդամենը կարողանում է բավարարել մոտ 55%-ը, 54%-ը։ Սա խոսում է այն բանի մասին, որ Հայաստանը մեծ կախվածություն ունի ներկրվող ապրանքների գներից, եւ ցանկացած դրսի շուկայի գնի տատանումը իր ազդեցությունն է թողնում մեր ներքին շուկայի ընդհանուր գնագոյացման վրա, գների վրա։ Հայաստանը պարփակված է, մենք տրանսպորտային ճանապարհների խնդիր ունենք։ Մենք ունենք ԵԱՏՄ այս պահին մեզ կապող հիմնական ճանապարհը Լասի սահմանը, մեր հիմնական պատրաստի ապրանքների մեծ մասը գնում է այնտեղ, ու այնտեղից ստանում ենք հիմնականում ցորեն ու բենզին, որոնք հիմնական գնաճային ապրանքներն են, այսինքն եթե իրենց գները աճեն, բենզին եւ հացահատիկի, մեր հանրությունը գնաճը զգում է եւ ունենք հիմնական խեղդման կետ այդտեղ, այսինքն եւ դրա պատճառով մենք վճարում ենք որոշակի լոգիստիկ հարկ, նույնիսկ կոռուպցիոն հարկ սահմանին, որպեսզի ապրանքները ԵԱՏՄ պետություններից գան հասնեն Հայաստան եւ հակառակը։ Հիմնականում այս լոգիստիկ պարփակման խնդիրն է, որ բերում է նրան, որ մեր մոտ գները ավելի բարձր են, քան այլ ԵԱՏՄ պետություններում։ Արևածաղկի բուսական յուղի գինը 2025 թվականի նոյեմբերին 2024 թվականի նոյեմբերի համեմատ աճել է 15%-ով, ձվի գինը աճել է 3%-ով, սուրճի գինը աճել է 10.7%-ով, շոկոլադինը 12.2%-ով, կակաոինը 30%-ով։ Ալկոհոլային խմիչքի եւ ծխախոտի գները 2025 թվականի նոյեմբերին 24 թվականի նոյեմբերի համեմատ Հանրապետությունում աճել է 4.3%-ով եւ 8.5%-ով, իսկ 2025 թվականի հոկտեմբերի համեմատ 0.4 եւ 0.2%-ով։ Անցյալ տարվա նոյեմբերի համեմատ գնանկում է արձանագրվել շաքարավազի եւ բանջարեղենի ապրանքախմբերում 1% շաքարավազի դեպքում եւ 7.8% բանջարեղենի։ Սակայն շատ ուրախանալ պետք չէ։ Շաքարավազի դեպքում հոկտեմբեր ամսվա համեմատ գնաճը կազմում է 1.6%, իսկ բանջարեղենի դեպքում հոկտեմբեր ամսվա համեմատ գնաճը կազմել է 8.6%։ Այս տարվա ընթացքում բավականին բարձր գնաճ կար բանջարեղենի շուկայում, հատկապես ամռան ամիսների ընթացքում, հետագայում մի փոքր նվազեց սեպտեմբեր ամսին, հոկտեմբեր ամսին։ Հայաստանի գները նաև թանկացել են դոլար դրամ փոխարժեքով նաև հաշվարկված։ Օրինակ դրամ այս տարվա ընթացքում որոշակի արժևորվել է 385 դրամ 1 դոլարի հաշվով, այն դեպքում, երբ որ մեր հարևան երկրների այսպես արժույթները չեն արժևորվել։ Եթե այս մեր ապրանքների գները վերածում ենք
օրինակ դոլարի, կտեսնենք, որ ավելի թանկ է լինում, քան վրացականը, կամ ադրբեջանական, կամ թուրքական ապրանքներ։ Այսինքն մենք ոչ միայն տոկոսները պետք է համեմատենք, հա, այլ այսինքն գնաճի մակարդակը, որը դրամով աշխատում, այլ նաև դոլարային մակարդակը, որովհետև բազմաթիվ զբոսաշրջիկներ գալով Հայաստան փորձում են համեմատել, օրինակ Վրաստանում նույն ապրանքը ինչ արժիք, Հայաստանում նույն օրինակ հանրային սնունդը Հայաստանում համեմատաբար ավելի թանկ է, քան Վրաստանում, ոչ միայն որ ապրանքներն են թանկ, այլ նաև դոլարի փոխարժեքով պայմանավորվում։ Դեռ 2018-ին հեղափոխական իշխանությունը հեղափոխություն էր խոստանում նաև տնտեսության մեջ, մասնավորապես թռիչքաձև տնտեսական աճի տեսքով, իսկ այսօր, երբ շատերը ցուցափեղկի վրա տեսնում են ապրանքի գինը, երանի են տալիս մինչև 2018-ի գներին։ Ինչ ակնկալեր 2026, 2027, 2028 թվականների համար։ Արդյոք լուծումը հայ-ադրբեջանական խաղաղության հողի վրա աճեցված թուրքական լոլիկն է, ադրբեջանական գազը կամ ղազախական ցորենը։ Սահմանների ապաշրջափակումը կարող է ազդել տրանսպորտային ծախսերի մեծության վրա։ Դա կարող է այս կամ այն ապրանքի գինը իջեցնել, եթե տրանսպորտային ծախսերը բավականին մեծ են։ Սա դες մեկ, երկրորդ գործոնը այն, որ կարող են շուկայում հայտնվել այլ խաղացողներ, որոնք ենթադրենք նախկինում չէին կարողանում բերել, հիմա բաց ժամանների պայմանում կարողանան բերել, այսինքն մրցակցությունը կարա ավելանա, բայց դա բավական լուրջ ռիսկեր է ստեղծում մեր տեղական արտադրության համար։ Արցախում նույն տեղական գյուղատնտեսության ոլորտը պատրաստ է մրցակցել նոր խաղացողների հետ շուկայում։ Բայց այնպես էլ չի, չէ, որ ընդհանուր առմամբ սննդամթերքի գինը քիչ է։ Այս պայն դժվար է այդ կանխատեսումները անել, քանի որ բազմաթիվ գործոններ են ազդում, ոչ միայն տրանսպորտային ծախսեր, ազդում է նաև դոլար դրամ փոխարժեք, ազդում է պետության կողմից վարվող տնտեսական, գյուղատնտեսական քաղաքականություն, բազմաթիվ գործոններ են ազդում գնագոյացման վրա։ Անշուշտ նաև Հայաստանի պարագայում մրցակցությունն է նաև էական ազդեցություն թողնում։ Հայաստանում շարունակում է մնալ մի քանի այսպես առաջին անհրաժեշտության ապրանքների շուկաներ, որտեղ գործում են մի քանի տնտեսվարողներ եւ իրենք այսպես միասնական գնային քաղաքականություն են վարում։ Նույն օրինակ շաքարավազը, ալյուրը եւ այլ շուկաներում մենք գրեթե մրցակցություն այս դեպքում չունենք։ Այսինքն միասնական հիմնական գներ է։ Երբ Փաշինյանը խոսում է կենսաթոշակը 10,000 դրամով բարձրացնելու աննպատակահարմարության մասին, երկրում շարունակում է սննդամթերքի գինը անգամներով գերազանցել սպառողական զամբյուղի արժեքին, որն այս պահին կազմում է մոտ 81,000 դրամ, իր մեջ ներառելով ոչ պարենային ապրանքները եւ կոմունալ ծառայությունները։ 40,000 դրամ ստացող կենսաթոշակառուն չի կարողանալու անկանխիկ եղանակով կատարած գնումներից կենսաթոշակային քարտերին վերադարձվող գումարով լրացնել իր պարենային զամբյուղը։ Սպառողական զամբյուղը անընդհատ փոփոխվող մեծություն է։ Այս պահին այդ զամբյուղը հաշվարկում է մոտավորապես 85,000 դրամ, հաշվի առնելով նաև այս տարվա գնաճի այսպես ցուցանիշները, նվազագույն աշխատավարձը օրինակ 75,000 դրամն է, այսինքն ավելի ցածր կամ սպառողական զամբյուղը։ Միջին թոշակը Հայաստանում 50,000 դրամ է, դարձյալ ավելի ցածր։ Եվ սրանով է պայմանավորված, որ Հայաստանում կա 21.7% աղքատություն։ Հատկապես աղքատ են թոշակառուները եւ ծայրահեղ աղքատ են թոշակառուները եւ բազմանդամ ընտանիքները, այսինքն այն ընտանիքները, որոնց թիվը 5-ից ավել է, ենթադրենք 3 երեխա ունեն, տատիկ, պապիկ եւ այլն, եւ աշխատում է 1 հոգի ընտանիքում կամ նույնիսկ 2 հոգի, այդ ընտանիքը աղքատ է դառնում, քանի որ յուրաքանչյուր ընտանիքի անդամի հաշվով չեն կարողանում ապահովել անհրաժեշտ ծախսը։ Եվ սրա հետևանքով ստացվում է, որ բազմանդամ ընտանիքների շատերը աղքատության մեջ են ապրում։ Գնաճի մեջ մտնում են 400-ից ավել ապրանք, որոնք ագրեգացված ցույց են տալիս միջինացված պատկերը, սակայն այդ 13 ապրանքային խմբերը, որոնք կան, տարբեր խավեր, տարբեր ձև են արածում։ Օրինակի համար ցածր խավը նույն մասնաբաժիններով չի օգտագործում այն զամբյուղը, ինչ կենտրոնական բանկի բանաձևերն են ցույց տալիս։ Ցածր եկամուտներ ունեցող խավը 60-70%-ը կարող է սննդամթերքի վրա ծախսել, որ գները էլ ավելի են բարձրանում, իսկ միջին խավը ավելի սննդամթերքի եւ տրանսպորտի, որ գները նույնպես բարձրանում են։ Այսինքն այդ կենտրոնական բանկի կողմից հաշվարկված այդ ագրեգացված միջինացված գնաճը ավելի ցույց է տալիս բարձր խավի իրողություն, այսինքն ոնց են իրանք զգում գնաճը, ոնց է տնտեսությունում աճում։ Ես ակնկալում եմ, որ 2026-ին էլ նույն իրավիճակն է լինելու,
4%-ը մոտավորապես տարին փակելու են, սակայն տարբեր խավեր տարբեր ձև են զգալու, ցավոք սրտի միջին եւ ցածր խավը ավելի գնաճը ավելի սուր են զգալու։ Հայաստանում ամեն երրորդ երեխան աղքատության մեջ է ապրում, այսինքն բազմանդամ ընտանիքները, որտեղ շատ երեխա ունեն, այդ ընտանիքները մեծամասամբ աղքատության են դատապարտված։ Իսկ աղքատության մեջ ապրող երեխաները մեծ հավանականությամբ ապագայում լինելու են աղքատ, որտեղ չեն ստանում բավարար սնունդ, կրթություն, առողջապահություն եւ նրանք ապագայում եւս լինելու են աղքատ, այսինքն այդ անիվը պտտվելու է եւ դարձյալ մենք ունենալու ենք ապագայում լուրջ աղքատություն։ Եվ սննդամթերքի թանկացումը հենց աղքատության խորացման, այսպես հիմնական կարող եմ ասել, ազդող գործոններից մեկը։ Այսպիսով 2018-ին խոստացված տնտեսական թռիչքը 2025-ին վերածվել է գնաճային վայրեջքի, սակայն վայրեջքն էլ դեռ այսքանով չի ավարտվում։ Հայ քաղաքացիներին մնում է ամեն տարի արձանագրել։ Այս տարածաշրջանում ամենաթանկը հենց Հայաստանում ապրելն է։ Դրա մասին խոսում է ոչ միայն չոր վիճակագրությունը, այլ նաև ամենօրյա դժվարին կենցաղը։ Եվ այնուամենայնիվ, ուրախ տարի։